Բարի լույս սիրելի լիներես, Քրիստոս հրեաւ իմ մեռելոց, մի օր մի մեծահարուստ մարդ մահացավ ու մեղքեր ամբողջ երկիրը գիտեր։ Նրա թաղումը շատ հանդիսավոր կազմակերպեց, մասնակցում էր քաղաքի եպիսկոպոսը բազում քահանաներով։ Կար ժամանակ հետո մի ճգնավոր, որ դուրս էր եկել խցից իր համար կերակուր հայթայթելու, զոհ դարձավ գազանների, նրա մարմինը պատառոտվեց ու ընկավ գետնին։ Մի վանական, որ տեսել էր թե մեծահարուստի թաղումը, թե մասնակցել էր վանականի աննշան թաղմանը, որ շատ մարդիկ չկային, չդիմացավ ու բացականչեց. Տեր Աստված, ինչու այս կերպ ամեն ինչ տեղի ունեցավ։ Շուտով հրեշտակը երևաց նրան և պատասխանեց, թե ինչու այդպես եղավ։ Մեծահարուստ ասաց, իր կյանքի մեջ մեկ բարի գործ էր կատարել, իսկ վանական իր ամբողջ կյանքում ընդամենը մեկ մեղք էր գործել։ Այդ հանդիսավոր թաղմամբ ցույց տվեց Աստված, որ սա իր վերջին պարգևն է, ոչինչ էլ իրավունք չունի մեծահարուստ ակնկալելու։ Իսկ վանականի այդ դաժան մահով Աստված սրբեց նրա այդ միակ մեղքը և նրան թույլ տվեց հավիտենական կյանքի մեջ վայելել իր ներկայությունը։ Ինչ է սա նշանակում, սիրելիներ։ Մենք շատ հաճախ մեր աչքի տեսածով են գնահատում կամ դատում։ Ինչպես Դավիթ Մարգարյանը ասում, երբեք մի նախանձիր անիրավին, երբեք մի փորձիր մեղավորի հետ ճանապարհ անցնել։ Մենք չգիտենք Աստծո գործերը, թե որ մեկին ինչ ճանապարհով է տանում։ Հարուստը կարող է փափուկ կյանք ունենալ, հարուստ լինել, ուր ուզել գնալ, ինչպես ուզել ապրել, բայց նրա մահն էլ միջոց է դառնում դժոխք գնալու համար, որովհետև այդ ամենի մեջ նա Աստծուն չփնտրեց և Աստծուն չբարավանեց։ Աղքատը կամ վանականը, որ ժուշկալ կյանքով էր ապրում, զոհ դարձավ գազաններին, շուտ է թվալու մեզ, թե ինչու Աստված իրեն հավատարիմ ծարողին այդպիսի մահ պարգևեց։ Ոչ, ցույց է տալիս, որ մահը հատկապես կարող է գնալ այցելել այն մարդկանց, ովքեր ամենամաքուրն ու ազիվն են երբեմն լինում։ Եվ այդ մահվան միջոցով մենք կարող ենք նաև գայթակղվել, բայց Աստված այլ նպատակներ ունի։ Մենք մեն մարդու արտաքինն ենք տեսնում, մարդու կյանքն ենք, մենք չգիտենք իրականում ինքը ով է։ Ինչպես Եփրեմ Ասորի հայրապետն է ասում, մարդը կարող արտաքինից շատ ժուշկալ ու պահեցող երևալ, խոնար երևալ, բայց իր ներսում գազան լինել, անհանդուրժող լինել, ընչակախս լինել, այլ բան է, մենք ինչ ենք տեսնում և ինչ ենք ուզում ակնկալել մարդուց։ Աստված գիտի բոլորի սրտերը, կամ ինչպես Հովհաննես Ավետարանի մեջ ասում, Հիսուս գիտի, թե մարդկանց հոգիների մեջ ինչ է կատարում, և ինքը վստահություն չուներ մարդկանց հանդեպ, և մետ չկա, որ որևէ մի մարդ, որևէ մարդու համար վկա էր Աստծուն, Աստված բոլորին ճանաչում է։ Դրա համար ինչ որ մենք տեսնում ենք, ինչ որ մեր շուրջը կատարվում է, ուրեմն դա Աստծո կամքով է տեղ ունենում, և ամեն մեկին իր վարձն է տալիս, մեղավոր մարդուն իր երկրավոր վերջին մեղավոր ընթացքը ապահովեց, իսկ վանականին այդ մահով սրբագրեց միակ մեղքը և տարավ հավիտենական կյանք։ Ուրեմն օգտագործեք ձեր ժամանակը և թույլ տվեք, որ Աստված այդ ժամանակի մեջ ձեզ մաքրի, սրբագործի, որպեսզի դուք հավիտենական կյանքը երբեք չկորցնեք։